առաջի եւ ամենաուժեղ քրիստոնեական երկիրը գտնվում է գրոհի տակ, գրոհի ներքո, աշխարհի չար ուժերը, չգիտեմ, դրանք սատանիստներն են, ովքեր են, եկել են իրանց կռիվը ստեղ են տալիս։ Ստեղ այնակ էս իշխանությունը չի, իշխանության մասին չի խոսքը, սրանք էլ եմ ասում, սրանք կամակատար են։ Աշխարհի սատանիստական ուժերը մտել են Հայաստան, որպեսզի ստեղ բնում խեղդեն քրիստոնեությունը, որովհետև եթե ստեղ խեղդեցին քրիստոնեությունը, աշխարհում շատ հեշտ է այդ հարցերը լուծել։ Հիմքը մենք ենք, այդ դրական բևեռը, որից պետք է աշխարհը վերափոխվի նորից, այդ մենք ենք։ Այդ կռիվը ստեղ է, հիմա ստեղ համաշխարհային կռիվ է քրիստոնեության, բարու, դրականի ու սատանիստների, սատանիզմի վատ երևույթների։ Այս կռիվը մենք պիտի տանք։ Այդ միշտ մի ցավոք սրտի այդպես է ստացվել, որ միշտ մենք ենք այդ կռիվը տվողը։ Միշտ հայ ժողովուրդն է այդ կռիվը տվել ու կողքից տարբեր ազգեր փորձում են իրանց բան, մեր կողքը կանգնեն կամ մեր այդ պատմությունից մի բան պոկեն կպցնեն իրանց, որ ինչ որ առավելություն ունենան։ Խի են անընդհատ հայերի հետ համեմատվում։ Մեկ ասում են մեզ էլ են ցեղասպանել, այն մեկն ասում է մենք քրիստոնեությունը ձեր հետ ենք ընդունել, այն մեկը մի ուրիշ բան է ասում, բայց սա բոլորը համեմատվում են հայերի հետ։ Հայերը ոչ մի անգամ ուրիշ ազգի հետ չեն համեմատում իրանց, որովհետև մենք ենք հիմքը։